Ռադո կուպե ծնվել է 2006 թվականին, գույնը սպիտակ, գինը 6 միլիոն 300 000 դրամ սակարկելի, մեքենան գտնվում է անթերի վիճակում, անվադողերը նորեն, անվայեցերը բարձրորակ 20 դույմ, լուսարձակները Big Xenon, ղեկը հիդրավլիկ շարժական, գործարանային DVD ստերեոմակարդ, 3 մոնիտորներ, հետևի տեսախցիկ, կոնդիցիոներ, փոխանցման տուփը ավտոմատ, կամրջակների կոդավորում, բարձրակարգ աուդիո եւ ստերեոամակարգ։ Շարժիչի աշխատանքային ծավալը 2.7 լիտր, վառելիքի ծախսը 10-ից 12 լիտր բենզին քաղաքային ռեժիմում, շարժիչի զորությունը 163 ցիա ուշ։